Մինչ տեսանյութ դիտելը, բաժանորդագրվեք ալիքին և սեղմեք զանգակի վրա։ Այստեղ համաժողովի ընթացքում քննարկվում են հայոց ցեղասպանության ճանաչման հարցերը, մենք ինչ առաջընթաց կարող են գրանցել կամ ընդհանրապես ապագա հայկականի կերպման հարցերը, դուք ինչ լուծումներ եք տեսնում այս պահին։ Դժվար է ասել, որովհետև ցեղասպանությունից անցել է 100 տարի եւ ամեն տարի որ անցնում է, դա ավելի է դժվարացնում մեր աշխատանքը ճանաչման եւ հատուցման մեջ։ Այո, շատ երկրներ ճանաչում են հայոց ցեղասպանությունը, բայց հարց է ցակում, թե այդ ճանաչումը ինչպես պիտի թարգմանվի, ինչ միջավայրում պիտի ստանա։ Շատ մեծ մարտահրավերներ են, պետք է իսկապես ծրագրավորված աշխատենք, որովհետև մինչև հիմա մենք միշտ աշխատում ենք, կարծես թե ապրիլի 24-ից ապրիլի 24, ժամանակն է, որ երկարատև լուծումներ սկսենք առաջարկել, մտածենք ինչպես աշխատել Թուրքիայի հետ, ինչպես աշխատել այլ երկրների հետ, որպեսզի ավելի շատ երկրներ ճանաչենք, որպեսզի կարողանանք ձեր ճնշումներ գործածրելով Թուրքիայի վրա, բայց ամեն ինչ պետք է սկսենք մեր տանից, Հայաստանից, Արցախից, Սփյուռքից, քանի դեռ կան հուշերը մեր մեջ, մեր սերունդների մեջ, մեր պապիկներից, տատիկներից, ցեղասպանության պատմության հուշերը և ցեղասպանության ցավը, որոնք նրանք փոխանցել են մեզ։ Ժամանակը ի վնաս մեզ աշխատում, ինչքան տարիները անցնեն, այդքան ավելի դժվար կլինի ճանաչումը։ Եվ ես ուզում եմ մի բան ընդգծեմ, հայոց ցեղասպանությունը միայն հայերի հարցը չէ, սա համամարդկային հարց է, մենք բոլորս գիտենք, ինչպես Հիտլերը օգտագործեց այդ փաստը, ասելով, թե ով է այսօր հիշում հայերին և հրեաների ցեղասպանությունը, հոլոկոստը կազմակերպեց։ Մեզ ճանաչումը պետք է, որովհետև արդար է, որովհետև համամարդկային հարց է և որովհետև մենք ուզում ենք, որ ցեղասպանությունը որպես երևույթ վերանա աշխարհի երեսից և երբեք չկրկնվի։ Ցեղասպանության վերացման մասին անընդհատ տարբեր փորձակետներ մեր քաղաքական դաշտից մինչև մասնակետներ, պատմապաններ հազանգում են մասին, որ հիմա Արցախում ցեղասպանության վտանգ ունի։ Այո, եւ աշխարհում մեկ, եւ Արցախում, եւ աշխարհում մեկ, եւ Սպիտակ ջարդը, որ տեղի ունենում Սփյուռքում մեր հայերի մեջ, որովհետեւ ամեն օրն էլ որ անցնում է, մենք կորցնում ենք մի քանի հայ օտարության։ Այո, սա մեծ երազանքներ են, բայց ամեն ինչ սկսում է երազանքից և գործից, և այստեղ այսօր հավաքվել են մարդիկ և Արցախից և Հայաստանից և Սփյուռքից, որոնք իրենց առջև նպատակ են դրել, որ այո, մենք երբեք չենք մոռանալու ցեղասպանությունը, մենք իրատես ենք լինելու, մենք շարունակական աշխատանք ենք տանելու և մեր երկրում և երկրից դուրս, որպեսզի կարողանանք այդ ճանաչումը ապահովել։ Ճանաչումը համամարդկային է, համամարդկային պահանջ է և ոչ միայն հայկական։ Տիկին Հովանեսյան, մեր իշխանությունները գտնում են, որ Արցախի ինքնորոշման իրավունքի մասին չպետք է խոսեն, որտեղ 30 տարի ասում են, խոսել ենք այդ մասին, ոչ մի արդյունքի չենք հասել, չեն խոսում այդ նույն սկզբունքով հայոց ցեղասպանության ճանաչման մասին, կարծես մոռացության են տվել մի կողմ են դրել այդ թեման։ Հիմա մենք ինչպես կարող ենք մենք քաղաքացիներս, երբ որ երկրի իշխանությունները այդ թեզի կրողնեն, այդ գաղափարի կրողնեն, ինչպես կարող ենք արդյունքի հասնել։ Ամեն ինչ սկսում է քաղաքացուց։ Այսօր քաղաքացին է իշխանության բերել այս կառավարությունը և քաղաքացին կարող է հանել և փոխել։ Դրա համար մենք պետք է հավատանք մեր ուժերին։ Եվ մենք փորձում ենք, որ մեր ուժը, երբ որ մենք միանում ենք, մի մոռացեք, որ մենք անկախություն ենք բերել մեր երկրին, մենք բերել ենք Արցախը ետ Հայաստանին, չնայած վերջերս մի մեծ մասը կորցրեցինք, ուրեմն մենք կարող ենք փոխել և ճիշտ ուղու վրա դրել մեր երազանքները։ Դրանք շատ այսպես հեռանկարային, հա, եթերային ինչ-որ չեն, որովհետև
հողի վրա մեկնայինք այսօր ինչ ունենք մարտահրավերներ եւ մեր մեջ անընդհատ ներարկում են որ մենք չենք որոշողը աշխարհակաղակական վերադասավորումներ են մենք ուղղակի այսպես խամուտակ ու քշեն գնում գիտեք Գրեմյան հայրիկը 100 տարի առաջ ասեց երբ որ վերադարձա միջազգային համաժողովից ասեց որ մեզ երկաթե շերեփ պետք ցավոք այսօր այդ երկաթե շերեփն է մեզ պետք որպեսզի կարողանանք խոսել եւ եւ մեր պահանջները դնել ինչու որովհետեւ մեր թշնամին միայն այդ լեզուն է հասկանում եւ անվտանգություն եւ ուժեղ բանակ եւ նվիրվածություն եւ զոհաբերություն այսօր ցավոք զոհաբերությունը արվում է մի քանի հազար մարդկանց կողմից իսկ մենք պետք է այդ զոհաբերությունը ցույց տանք աշխարհով սփռված հայերով մենք պետք է երազներ ունենանք որովհետև երազները ետևից են գնում այո իրատեսական պետք է լինենք պետք է հասկանանք ինչն է առաջնահերթ պետք է կարողանանք հասկանալ հիմա ինչ ենք անում բայց այս համաժողովի նպատակը ինչ է որ չմտածենք միայն այսօր այսօրվա հարցերին արձագանքենք այդ այդ պետք է արվի անպայման, բայց դրա կողքին պետք է լինեն երկարաժամկետ ծրագրեր եւ այսպես ճանապարհային քարտեզ։ Եվ հուսամ, որ այս երեք օրվա ընթացքում 200 մասնակիցները կկարողանան նոր գաղափարներ տալ։ Եվ ես ասեմ, ես մեծ անպագորգոր սպասումներ չունեմ, որ օ հիմա մենք միասնական որոշումներ պիտի ընդունենք, ոչ, թող լինեն տարբեր տեսակետներ, բայց թող մարդիկ հավաքվեն այն հարցերի շուրջ, որ իրենք համաձայնեն եւ աշխատեն այդ ուղիով։ Մի մոռացեք հետևել մեզ Facebook-ում, ինչպես նաեւ բաժանորդագրվել մեր YouTube-յանալիքին։